Երկինքը բացվեց եւ Աստծո միածին որդին հրաթևուլու սեղեն զորքերի ուղեկցությամբ իջավ վաղարշաբաթ քաղաքի շենտեղը, մուրճով հարվածեց Սանդարամետի Մեհյանին եւ այն ջախջախելով խորտակեց։ Մեհյանի տեղում երևաց ամպեղենու լուսեղեն մի տաճար, սյուներով ու կամարներով կառուցված։ Հայոց առաջին եպիսկոպոսապետ Գրիգոր Լուսավորիչն իր այս տեսիլքը պատմել է Տրթատ թագավորին, ում հովանավորությամբ էլ հեթանոսական Արտեմիս Աստվածուհուն նվիրված Մեհյանի տեղում կառուցվել է Էջմիածնի մայր տաճարը։ Եկեղեցու տոնացույցումի հիշատակ այդ օրվան հատուկ տոն է սահմանվել, կոչվում է տոն կաթողիկե Սուրբ Էջմիածնի։ Այն նշվում է Սուրբ Զատիկից 64 օր հետո, կամ հոգեգալստյան տոնին Պենտեկոստեին հաջորդող երկրորդ կիրակի օրը։ Այս տարի տոնը նշվեց հունիսի 18-ին։ Ամենայն հայոց կաթողիկոսի հանդիսապետությամբ Միածնա Էջմիածնի տաճարում մատուցվեց սուրբ և անմահ պատարագ։ Պատարագիչը մուշեղ եպիսկոպոս Բաբայանն էր։ Սրբազանը հավատացյալներին հորդորեց իջման սուրբ սեղանի առջև ուխտել հաճախ այցելել Սուրբ Էջմիածին, ապրել ու շնչել Էջմիածնով, շենացնել այն։ Կառուցումից ի վեր Սուրբ Էջմիածինը բազմաթիվ հարվածներ է կրել։ Առաջինը 360 թվականին Պարսից Շապուհ երկրորդ արքայի արշավանքներ, որից հետո է Ներսես Մեծ Կաթողիկոսը նախաձեռնել տաճարի վերակառուցումը։ Տաճարն իր հիմնական տեսքը ստացել է 483-484 թվականներին Վահան Մամիկոնյանի կողմից իրականացված վերականգնման աշխատանքներից հետո։ Տաճարի վերջին վերանորոգումը սկսվել է 2012 թվականին, այս պահին ընթանում են նախագծային և նախահաշվարկային աշխատանքներ։ Մայր տաճարը կոչել են նաև Վաղաշապատի կաթողիկե, կաթողիկե կամ պարզապես առաջին եկեղեցի։ Հայրենիքում և Սփյուռքում ապրողներից համար այն հայ ժողովրդի հավատքի խորհրդանիշն է, ուխտատեղի, ուր մեծից փոքր սիրով ու աղոթքով ենք ոտք դնում։ Ինձ համար, որ իմ հայրենի քաղաքի տաճարն է ու ամբողջ Հայաստանի ու հայերի համար հոգևոր կենտրոնն է, ու նաև հենց այս մայր տաճարի շնորհիվ, որ ավելի մեր քրիստոնեությունը, ավելի մեր հավատքը հաստատվում է մեր մեջ։ Ընտանիքով եկել ենք այս ուխտագնացության, ես շատ եմ սիրում Էջմիածինը և միշտ նրա տոնին գալիս եմ այստեղ։ Էջմիածինը շատ հավանեցի, Լոս Անջելեսեն եմ և հոս եկա քրիստոնեությունի համար, իմին զարմիգս քրիստոնյա եղավ ուրբաթորը և անոր համար հոս եկանք։ Որ լսեր զամեն այն հայրական տնորինությունը սխով, լից եվս մեզ ողքովը կող սրպով ամեն։ Սուրբ և անմահ պատարագի ավարտին Վեհապար Հայրապետի հանդիսապետությամբ կատարվեց Սուրբ Էջմիածնի մաղթանք։ Ներկաները միասնաբար աղոթեցին մայրաթորի պայծառության ու անսասանության համար։ Աննա Կարապետյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։